Բագրատյան, խնդրեմ նաև ասեք, թե ինչ ուղերձով եք այսօր միացել այստեղ գտնվող քաղաքացիներին, արդյոք այդ մտահոգությունը նաև դուք ունեք, որ հնարավոր է այսպես սադրանք լինի և վեհափառին հենց օդանավակայանից տանեն այսպես։ Իհարկե չի լինելու նման բան։ Մենք 1905 թվականի Գաբոն քահանայի ընդհանրենք տարիներում չենք ապրում։ Այստեղ իմ առաքելությունը, իմ ներկայությունը, մնացած մարդկանց առաքելությունը և ներկայությունը, դա ավելի շատ այն հարցն է, որ եկեղեցին և պետությունը իրարից անջատեն և Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը դեռևս ոչ ոք չի առկախել։ Իհարկե որոշ մարդիկ կամ խմբեր փորձում են անկախության հռչակագրի ձևով դա որոշակի խմբագրումներ իրականացնել, բայց կարծում եմ հաջողության չեն հասնելու։ Դե մեր վեհափառին դիմավորել ենք, դիմավորելու ենք, լավ ենք անելու, այս ամբողջ խնդիրը և ուղերձը հիմնական դա է, որ պիտի եկեղեցին և պետությունը իրարից անջատ լինեն, մնացած բոլոր հարցերը պետք է լուծվեն ծիրի մեջ։ Նայեք, պրագմատիկ որպես նաև մասնագետ, հանգուցալուծում կոնկրետ այս փուլում ինչպես եք տեսնում։ Հասկանալի է, որ ցանկալի է, որ այդ տիրույթում լուծվի հարցը։ Ամեն դեպքում տեսնում ենք, որ չէ, այստեղ հաճախ շրջանցվում են օրենքները, շրջանցվում է սահմանադրությունը։ Ինչ անել, որ այդ այսպես կոչված Նոր Հայաստանի օրինաչափությունը չվերաբերի նաև Մայր Աթոռին։ Նոր Հայաստան չկա։ Իրենց ասած։ Չէ, չէ, իրենց ասելը քիչ է, որովհետև կա հավերժական Հայաստան, հավերժական Հայաստանում էլ, եթե նույնիսկ մենք չենք ունեցել պետական կազմավորում, պետական կառուցվածքներ չենք ունեցել, այս ժամանակ եկեղեցին փոխարինել է պետական գործառույթներին, իսկ մարդիկ, ովքեր որ փորձում են հոգևոր իշխանության վրա ինչ-որ ճնշումներ, բանսարկություններ, զանազան մեթոդներով ինչ-որ աշխատանքներ տանել, այդ մարդկանց խորհուրդ եմ տալի պարզապես դուրս գալ այդ թեմայից, որովհետև այս ամբողջ պատմությունը ես գնահատում եմ որպես խայծ, որը նետվել է դեպի հանրություն, որպեսզի հանրությունը զբաղվի ոչինչ չստեղծող այս թեմայով և մոռանա սոցիալական կարևորագույն հարցերը, որոնք որ կարծում եմ առավել կարևոր են այս պահում, որովհետև երկրում սոցիալական հարցերը պահանջում են խելամիտ մոտեցում, պահանջում են ջանքերի, և անձնական ջանքի, և կոլեկտիվ ջանքի համատեղում, որովհետև սոցիալական խնդիրները լուծվեն։ Ձեր նշած խայծը, այնուամենայնիվ, այնքան վտանգավոր է դարձել, որ այս պահին չորս սրբազան հայր գտնվում է ճաղերից այն կողմ։ Նիկոլ Փաշինյանը իրեն իրավունք է վերապահում խմբագրելու պատարագի տեքստերը։ ԱԱԾ-ին հնարավորություն կա հրահանգ իջեցնելու, որ գնան եկեղեցականներին հորդորեն, որ Փաշինյանի ներկայությամբ վեհափառ հայրապետի անունը չհնչի։ Վաղը Գյումրու Սուրբ Յոթ Վերք եկեղեցում չգիտենք, թե ինչ է կատարվելու, ով է պատարագ մատուցելու, որ Փաշինյանին հաճո լինի, այսինքն այդ խայծը արդեն այնքան վտանգավոր է, որ հնարավոր է եկեղեցին կարողանա ամեն դեպքում ինչ-որ կերպ կազմաքանդելու այդ քայլը ավելի ամուր դառնալ։ Իհարկե նման բան չի լինելու, և եթե դուք մտածում եք, որ ցանկացած մարդ, եթե գտնվում է ազատազրկման, ենթադրենք, վայրերում, նա ազատությունից չի զրկում, որովհետև մարդիկ հավատում են հավերժական ճշմարտությունների, և այդ մարդիկ առավել պատրաստված մարդիկ են, տոկուն մարդիկ են, և նրանց կրոնական ծառայության ամբողջ ընթացքում խոկումների միջոցով, ենթադրենք, ճգնավորական կեցվածքի միջոցով, նրանք բավականին պատրաստ մարդիկ են, և այդ ճաղերի ետևում, եթե նրանք գտնվում, դա չի նշանակում, որ նրանք ազատությունից զրկված են, նրանք առավել հիմա ազատ են, քան և երբևիցե կամ որևիցե մեկը։ Շնորհակալություն։ Շնորհակալ։